Ադրբեջանի հերթական պահանջը։ Երեկ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարել է. Հայկական ատոմային էլեկտրոկայանը, որը ներկայում Հայաստանում էլեկտրոէներգիայի հիմնական աղբյուրն է, հնացած է եւ պոտենցիալ սպառնալիք է ներկայացնում ամբողջ տարածաշրջանի համար։ Ադրբեջանն ու Թուրքիան բազմիցս մտահոգություն են հայտնել դրա վիճակի վերաբերյալ տարբեր միջազգային ֆորումներում։ Ժամկետը չի կարող անորոշ ժամանակով երկարաձգվել, ուստի վաղ թե ուշ այն պետք է շահագործումից հանվի։ Սա առաջի դեպքը չէ, որ Թուրքիան եւ Ադրբեջանը բողոքում են միջազգային հարթակներում հայկական ատոմակայանի, Մեծամորի ատոմակայանի վերաբերյալ։